Պարոն Թևանյան, այսօր եկեղեցու կողքին է եկել եկի պաշտպանության առաքելական եկեղեցու ակցիա իրականացնելու։ Ինչ է կարծում, ինչ է նման խզում առաջացել հասարակության և եկեղեցու միջև, որ մարդկանց մի խումբ դուրս է եկել եկեղեցու դեմ այսօր։ Ես չեմ կարծում, որ եկեղեցու և հասարակության միջև խզում է առաջացել։ Խզում փորձում են առաջացնել այս իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ և իրենց դրսի տերերի թելադրանքով։ 18 թվականից սկսած մենք տեսնում ենք հարձակումներ եկեղեցու դեմ։ Սա պլանավորված գործողություն է, նպատակ այն է, որ մեր ավանդական ինքնության հետ առնչվող ինստիտուտների դեմ հարձակվեն, ընտանիքի ինստիտուտ, ընկերության ինստիտուտ, եկեղեցու ինստիտուտ, սրանք բոլորը քայլեր են, որոնք միտված են հասարակությունը ատոմիզացնելու, բաժանելու սև սպիտակների, թշնամիների, և դրա համար էլ հարձակվել են եկեղեցու դեմ, որովհետև եկեղեցին այն ինստիտուտն է, որը դիմադրում է այս ազգային ինքնության դեմ հարձակումներին։ Դրա համար էլ այդ գործողությունները մենք տեսնում ենք, և դա միայն Հայաստանում չի, և մեր այստեղ ներկա գտնվելը նպատակ է հետապնդում մեր սատարումը և պաշտպանությունը հայտնել հայ առաքելական Սուրբ եկեղեցու։ Իշխանությունը հայտարարում է, որ եկեղեցին կորցրել է իր դերը ու քաղաքականացվել է, սկսել է քաղաքական հայտարարություններ անել, միշտեր դրա իրավունքը չունի, եկեղեցին պետք է իշխանության կցորդը լինի, օրեր առաջ ԿՊԱԿ-ն պատգամավորներից մեկը նման հայտարարություն արեց անգամ։ Դա դատարկախոսություն է, իսկ ինչ վերաբերում է քաղաքական կամ ոչ քաղաքական հայտարարություններին, բոլոր ինստիտուտները, բոլոր մարդիկ իրավունք ունեն անել այնպիսի հայտարարություններ, որոնք իրենք գտնում են ճիշտ ու նպատակահարմար։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իրավունք չուներ հայտարարելու, որ Արցախը Ադրբեջանի մաս է, բայց ինքը հայտարարում է, դա պետական հանցագործություն է, հակասահմանադրական հանցագործություն, և մենք դրա մասին պետք է խոսանք։ Հիմա Նիկոլ Փաշինյանը նաև Ալիևի թելադրանքով ասում է, որ պետք է սահմանադրություն փոխել, մեզ թշնամացնում է մեր բնական դաշնակիցների հետ, ինքը նման հայտարարություններ անելու իրավունք ունի, իհարկե ոչ։ Ես չեմ ուզում ավելի իշնել սոցիալական տարբեր շերտերի վրա և ասել, որ նա բազմաթիվ հայտարարություններ է անում և քայլեր անում, որոնց իրավունքը չունի, այնպես որ ում կովը բառաչի, իրենցը թող սուս մնա։